ID բանկն այսուհետ ավելի մոտ է, քան դու պատկերացնում ես։ Սյունիքում առաջին մասնաճյուղը բացվեց մարզի սրտում, Կապանում, Արամ Մանուկյան 1, կոտորակ 68 հասցեում մոտ մեկ ամիս է արդեն գործում է ID բանկի նոր մասնաճյուղը։ Եւ այս ընթացքում արդեն իսկ հասցրել են ներգրավել բազմաթիվ հաճախորդների։ ID բանկը Կապանում եւ իր հարակից համայնքներում ունի շատ հաճախորդներ, ունեցել է մինչեւ բանկի բացում շատ հաճախորդներ, որոնց համար շատ ցանկալի է եղել Կապանում մասնաճյուղի բացմանը, եւ այսօր մեզ համար շատ նշանակալի օր է, որ մենք Կապանում բացում ենք մասնաճյուղ, որը որ հետագայում մեր համագործակցությունը ավելի հուսալի, ավելի հարմարավետ կդարձնի մեր հաճախորդների համար, ինչու չէ նաեւ նոր հաճախորդներ ներգրավելու համար։ Մարզային կյանքի համար շատ կարևոր են նման նախաձեռնությունները։ ID բանկը թվային բանկինգի առումով առաջատարներից է, բայց շատ կարևոր է նաև մասնաճյուղի ֆիզիկական ներկայությունը համայնքում։ Նոր եմ սկսել օգտվել դեռ Իդրամից, սակայն նաև նախատեսում եմ վերցնել ID բանկի քարտ։ Իդրամի շատ հարմարավետ լինելը նպաստել է դրան։ Այսպիսով նոր մասնաճյուղի բացմամբ ID բանկը մի նոր սկիզբ է դնում Կապանում եւ բացի առցանց սպասարկումից ավելի ճկուն սպասարկում կիրականացնի տեղում շահավետ պայմաններով գրավելով հաճախորդներին։ Վաճառքների կազմակերպման եւ տարածքային կառավարման վարչության ղեկավար Արթուր Քոչարյանի խոսքով ID բանկը մի շարք առավելություններ ունի։ Բոլոր ուղղություններով ինքնաթիռի մենք տալիս ենք 25% cashback ID coin-ի տեսքով, որը բավականին մեծ գումար է ճամփորդողների համար։ Մեկ այլ առաջարկով բանկը աշխատավարձային գրավիչ նախագիծ է մշակել։ Եթե աշխատավարձը ստանում եք ID բանկի քարտով, ապա այս դեպքում այն ոչ միայն անվճար կլինի, այլև բանկը պատրաստ է քեշբեքերի միջոցով հավելյալ գումար աշխատելու հնարավորություն տալ հետվճարի տեսքով։ Հիպոթեկային վարկեր ունեցողներին ևս ID բանկը առաջարկ ունի։ Ավելի էժան տոկոսով հիպոթեք ունենալ, եթե հաճախորդը աշխատավարձը ստանում է մեր բանկով։ ID բանկից հիշեցնում են, որ բանկային բոլոր գործարքները կարելի է կատարել նաև idbanking.am առցանց հարթակով կամ Idram and ID Bank հավելվածով։ Վերջինս ունի անհպում QR վճարումներ ընդունող վաճառակետերի ամենամեծ ցանցը, միայն Սյունիքում 1000-ից ավելի վաճառակետ, իսկ Հայաստանում ավելի քան 23500, որոնցից 10000-ում առկա է նաև Rocketline 0%-ով թվային ապառիկով վճարման հնարավորությունը։ Ինչպես բանկի բոլոր մասնաճյուղերը, Կապանինը ևս հագեցած է ժամանակակից տեխնոլոգիաներով եւ հարմարավետ սպասարկման համար անհրաժեշտ բոլոր հնարավորություններով։ Բացման հանդիսավոր արարողությունը եզրափակվեց ծառատունկով։ Մոշտադալար Եղևնին այսուհետ ID բանկի կանաչ վկան կլինի։ Բրավո!